օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ երգինս ես, Սուրբ Եղիցյան ունքո, Եգեսցե արքայություն քո, Եղիցին կամքո, որպես հերգինս եւ երկրի, ըսած մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ պրգյազ մեզի չարե, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Եվ եւս խաղութիանս Տեր աղաչեցու գնգալկեցո եւ ողորմյա։ Օրհնություն եւ փառք, հոր եւ օրդվո եւ օգվույն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Ալելույա, ալելույա, փրկյաս զիս ի թշնամիած իմոց Տեր, զիս քեզ ապավել ինձ արարի։ Պողոսի արաքելույն հեբրայեցվոց թղթույն է թերծվածս։ Արդ հիշեցեք զավուրն հարաճինս, հորս լուսավորյալ բազում ճկանց և չարչարանած համբերեք մեր ի նախատինս եւ ի նեղությունս խայտարակյալ մեր կցորդ այնպիսիած
վաստակավոր արձան լիներ, կազի եվն կապիալս չարչարեցարուկ, եվս հապշտակություն ընչից ձերոց, խնդությամբ ընկալարուկ, կազի գիտեիք, թե լավագույն եվս ստացվածս ունիք հանձանց երկնից, ուր կանն եվ մնանդ։ Ալելույա, ալելույա, անցակ մեկ ընդհուր եվ ընդջուր, եվ հաներս մեզ կիհանը գիս։ Ալելույա, ալելույա։ Խաղություն, ամենեցուն։ Oh.
Աստված մեր, Վասը սուրբ խաչիկո պատվականի, Աս խաղաղոտյուն քո տուր մեզ Հովանու կարապետին և սրբույս Ստեփանոսի նախավկայի սխաղաղություն քո տուր մեզ Մարգարեից վարդապետաց, մարդիրոսաց, հայրապետաց, ճգնավորաց, ուսանաց, միանձանց, և երկնայի սուրբ զորացն, ըստ խաղաղություն քո տուր մեզ Նախկին լուսավոր չածն մելոց, Թադեոսի և Բարթողեմիոսի, և սրբոց Հակոբյան Երջանի գաղաքելոցն, և սրբույն Գրիգորի մելոր լուսավորչին, և սրբոցն Հակոբա Մծվնա հայրապետին, Մարուքեի ճգնավորին, Մելիտոսի եպիսկոպոսին և Գեորգա զորավարին, բարեխոսությամբ և շատակավ և աղոթյուք սրբոց նահատակացն, որ կատարեցան հնդացս Հայոց ցեղասպանության, Վասն հավատո և Վասն հայրենյաց, որոց այսօր է հիշատար, ըստ խաղաղություն և ըստ մեր ժողովրդություն քո, Բարգևյա մեզ մարդասերդե։ Սակիչ սրբոց Քրիստոս, որ պսակես սուրբս քո և առնես ըսկամս երգյուղացած քոց, և նայիս սիրով և քաղցրության փարարածս քո, լուր մեզ հերկնից ի սրբութենե քումե, բարեխոսությամբ սուրբ Աստվածածնին և աղաչանոք ամենայն սրբոց քոց, և սրբոց նահատակացն, որ կատարեցան հնդացս Հայոց ցեղասպանության, Վասն հավատո և Վասն հայրենյաց։ Լուր մեզ Տեր և ողորմյա, ներյա, քավյա և թողս մեղս մեր, արժանավորյա գոհության փառավորել, ըստ քեզ ընդհոր և ընդսրփո հոգվույդ, այժմ և միշտ
և հավիտյանս հավիտենից, ամեն։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս, ամեն։